Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայիփ Էրդողանը Անկարայում իր Իրանցի գործընկեր Իբրահիմ Ռայսի հետ քննարկել է իրավիճակը Հարավային Կովկասում։ Թեև մանրամասն տեղեկություններ չեն հաղորդվում, սակայն կարելի է գրահել, թե ինչ են քննարկել նախագահները Հարավային Կովկասի վերաբերյալ։ Անկարայում Թուրքիա և Իրանի նախագահներ Ռեջեփ Թայիփ Էրդողանի և Իբրահիմ Ռայսի հանդիպման մասին այս խոսքերն ասել է քաղաքագետ Էլխան Շահինօղլուն։ Նա ասաց, որ Թեհրանը բացասաբար է վերաբերվում Հարավային Կովկասի հերավոր երկրների գործունեությանը, այդ թվում ԱՄՆ-ի կամ Եվրոպական երկրների միջնորդական նախաձեռնություններին Ադրբեջանի և Հայաստանի միջև։ Շակերտներում այս հարցում Անկարայի մոտեցումը տարբեր չէ։ Անկարան, ինչպես Թեհրանը, աջակցում է տարածաշրջանային խնդիրների լուծմանը տարածաշրջանի երկրների միջնորդությամբ, սակայն այս հարցում Թեհրանը երկակի խաղ է խաղում։ Թեհրանը մի կողմից դեմ է Հարավային Կովկասում ԱՄՆ-ի և Եվրոպայի ակտիվ դիվանագիտությանը, բայց մյուս կողմից նախազգուշական հաղորդագրություններ չի տալիս Իրևանին, որովհետև հենց Հայաստանն է փորձում տարբեր ձևերով տարածաշրջան բերել ԱՄՆ-ին և Եվրամիությանը։ Թեհրանը պաշտպանում է Հայաստանին և ամեն անգամ Ադրբեջանի դեմ հայտարարություն է անում, որ չակերտներում սահմանների փոփոխություն անընդունելի է։ Սա հակասում է Թուրքիայի շահերին։ Թուրքիան, ինչպես և Ադրբեջանը, ցանկանում է բացել Զանգեզուրի միջանցքը։ Թեհրանն արգելափակում է այն։ Ամենայն հավանականությամբ Էրդողանը հերթական անգամ փորձել է Ռայսին բացատրել, որ Զանգեզուրի միջանցքը չի հակասում Իրանի շահերին։ Նշենք, որ Իբրահիմ Ռայսին այցով գտնվում է Թուրքիայում։